ես գիեմ չամոտենալ ու Գամաճյովա Էլենա Այ դերի Գամաճյովա Շիգուլի Գամաճյովա Գամաճյովա Սալամիրիս Սալամիրիս Միդիս Սալամիրիս Հարցախոյդի Սատ մոդի ա հարցախոյդը Սատ միդի խար Սատ Վալենա Ռոգոր ա խար Մոյցա դուխեր մոգիտա Poți să-ți schimbi de poze. Pe care Elena? A, Elena, ce? Da! Ce mala, care? Ти вчера опять это в шопик ходила, да? Купила эту блузку, что тебе это нравилось, хотела купить. Я там что-то другое.